el espacio, Archie. Incha. Incha, Incha. Edis debes que es para mí. Incha debes, José. Caro, aquí es net hora de túnez. Vale, eres subordinado en papanes. Incha. Subordinado en angra que tantes. Etena, es que no se le va a matar si vos rega variedes, José. Նախ եւ առաջ հարգելիս սուբորդինացիա չէ, սուբարդինացիա է։ Երկրորդն է պարոն Վարխուդարյան։ Ես նոր եկ ուրս եկել ձեր կաբինետից եւ դուք զանգեցիք։ Ուզում եմ ասեմ, որ ես ինքնաթիռ չեմ այդ անտերը։ Ինչ ժամանակ է պետք որ տեղ հասնեմ։ Դու էլ մի քիչ արագ գնայր, ախպեր ջան։ Պարոն Վարխուդարյան, ես սրանից արագ չեմ կարող։ Դե կներեք էլի։ Չենք ներում։ Աղջի, երիկա լեզվիտ տաս, պտի խորդակց եմ կոյդ միատ։ Եա, իմ հետ, դուք խորդակց եք, զարմանալի է։ Հա, միատ ես ծուցագի մեջ, կտի են կլետների անուները, ուն որ մեր գոր ամնացել, որ կան էդ ոսկեղենը զալոգից անեն։ Հա, բայց պարոն Վարխուդարյան, ձեր ինչին ա պետք։ Լավ աղբեր ջան, որ ասում ենք, ուրեմն արա, պետքա։ Ինձ ասա։ Լավ։ Ընթերում, ես արբեին ինչ է եղնի, չի չի խոսում։ Մի հարցրուլի գարսևը, ես արդեն էլ չգիտեմ։ Արբի։ Ինչո։ Արբի ջան, ինչ-որ պրոբլեմներ ունես։ Ոնց հայերևում, որ դու նոր եկել ես Հայաստան։ Ես չհասկացա այդ ինչ կապ ունի քո տրամադրություն չունենալու հետ։ Եվ որ Հայաստանում լինեիր, կիմանար հեր ես տրամադրություն չունեմ։ Բան չի հասկացա։ Գարսևան ջան, քեզ իմ է բան ասեմ, փոխանակ դու հետաքրքրվես իմ տրամադրությունով, դու պետքա մեծ մամայի հետ քո հարաբերությունները ճշտես, դու դառել ես մեծ մամայի համար առաջի թշնամին, էդի լավ բանի չի հանգեցնի։ Էդ մեծ մամայի խնդիրն է, իմ խնդիրը չի։ Ի վերջո ես իմ տանն եմ գտնում։ Դե դա ոչ մեկ չի վիճաբանում քո հետ։ Ուղղակի արդեն ճիշտ ասում։ Եթե մեծ մամայի հետ քո հարաբերությունները չլավացնես, ոչ մեզ, ոչ քեզ, այս տանը հանգիստ կյանք չի սպասում։ Ախր այ անթարամ ջան, ես նրան ինչ վատություն եմ արել, որ այդպես չշտամացել է ինձ։ Ինձ անընդհատ վիրավորում է, անպատում է, իսկ ես նրան մի դառը, մի թթու խոսք ասած կամ։ Եթե այսպես շարունակվի, բանը դրանել կհասնի։ Այ էստեղ են ասել, փոթորիկ մի բաժակ ջրում ու ամենակարևորը չեղացնելը։ Բայց այդ կնգամ գլխում մի չգիտեմ որտեղից մի կպչուն միտք առաջացել, որ իբր ես Ռուսաստանում կինու երեխաներ ունեմ։ Յաննե դա այդպես չի, հա։ Այլ լավ էլի արբի, խնդրում եմ քեզ։ Հիմա էլ դու։ Դա կապտակ եմ անում Գուրիկ ջան։ Համար Գարսո ջան, ես գիտեմ որ դու ընտանիքին նվիրված, երեխեքին նվիրված բարոյական մարդ ես։ Այո, այդպես էլ կա։ Դե դրանով ոչ մեկը չի կասկածում Գարսեվան ջան, բայց իրոք հարկավոր է հարաբերությունները լավացնել մեծ մամայի հետ։ Ո՞նց, հա։ Ո՞նց, Անթարամ ջան, այդ մեծ տատը ձեր ինձ տեսնել անգամ չի ուզում։ Դե պիտի փորձես խաթրն առնել Գարսեվան ջան։ Ախր ո՞նց այ բանթարան, բացատրեք ես էլ իմանամ։ Ո՞նց առավոտ ուզեցի մի քանի բան աս, այդ ուզեցի խոսեմ։ Ա, երրորդ խոսքից հետո սկսեց էլ իր հին երգը երգել։ Լսի Գարսեվան ջան, մեծ մամես տարիքն առած կամակոր կանի կա, էլի գիտես։ Ահա, գիտես։ Դե եթե ուզում ես իր սիրտ առնես, իր համար է մեբան պետք է առնես։ Օրինակ ինչ, Արմի ջան։
Համեր կազմակերպի։ Ինչ պիտի անես, ասենք մյատ շոր առնես, կոպալ առնես նոր, շալ։ Կառնեմ, կառնեմ, Արմի ջան, կառնեմ, մենակ նվերս ընդունի ու ինձ հետ մի քիչ ավելի լավ վերաբերվի։ Ինձ թվում է դա կոգնի։ Հա, կոգնի։ Իսկ ես ավելի լավ առաջարկ ունեմ։ Ինչ, Անդարամ ջան։ Մեծ մամը խաշ շատ է սիրում։ Հա, սիրում է խաշ, սիրում է։ Խաշ։ Միշտ առնում եմ, միշտ առել եմ, սառածա ճիշտ է բերում եմ, կերացնում եմ, ինքը ուտում է, մի անգամ առել եմ։ Հետ, ես էլ կառնեմ, կառնեմ, մենակ թե կոգնի։ Դե, դուք ինձ ճիշտ չհասկացաք։ Ճիշտ է, մեծ մամը խաշ շատ է սիրում, բայց նա ավելի շատ սիրում է այդ Երուսաղեմը, պատրաստությունը, որ տանը տեղի ունենում միջև խաշը։ Նայց ասել է, որ ինքը ուզում է, որ մենք ինքներս տոտիկները առնենք ու տանը պատրաստենք։ Բայց ես այն ժամանակ տրամադրություն չունեի, անդադ այսօր եկուց էի գցում ու հիմա կարծում եմ, որ իրոք եկել է ժամանակը դա անելու։ Հա, հա, չի ժամանակն է, Գարսեվան ջան, հիմա ինքը խոհանոցում է, ինձ թվում է, այս պահը, եթե այդպես անենք, իր սրտի սառույցը կհալեցնի, քո հետ լավ կվերաբերվի։ Հենց հիմա գնա ասա այդ մասին։ Ո՞նց, հենց հիմա։ Հա, Գարսեվան ջան, հենց հիմա գնա խոհանոց, ասա, որ իր պատվին որոշել ես խաշ դնել։ Ահա, քանի որ լսել ես, որ ինքը խաշ շատ է սիրում։ Հա, հա, եղա։ Բայց ինչ է, կարծում դա կաշխատի։ Կաշխատի, Գարսեվան ջան, կաշխատի։ Հա, ինձ թե խնդրում եմ քեզ, հետը մի քիչ մեղմ խոսել։ Եղա, եղա, Անդարամ ջան, գնա։ Ամենա գնա էլի։ Հա, գնա, գնա, փորձեմ տեսնեմ ինչ կստացվի, գնա։ Հա, գնա, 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 մենք սպասենք, տեսնենք ինչ ես։ Ես դիմացս տնգվ է արձանի պես։ Մեզ մամ, կարելի է կողքը նստեմ։ Յա։ Հա։ Այդ հերս ուզում կողքը նստես, ուզում ես մեծ մամին սեր բացատրվես քեզ սապատ։ Չէ, նստեմ։ Հա։ Նստի, նստի, տեսնեմ փորացավն որն է։ Չելի որոշել ես դարդեդել անես, հա, ամեն քո կերած ղալատները պատմես, հա։ Չէ, մեծ մամ, ուզում եմ մի ուրիշ բանի մասին հետդ խոսեմ, ավելի ճիշտ ուզում եմ քեզ տեղեկացնեմ։ Տեղեկացրու։ Մեծ մամ ջան, Անդարամն ասես, որ դու խաշ շատ ես սիրում։ Է, խոպ, ճաշ շաղուտում ինգ։ Չէ, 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 ասես, որ դու խաշ շատ շատ ես սիրում։ Հապապա մասենք սիրում եմ հետո։ Գիտես ինչ եմ որոշել։ Որոշել եմ քո պատվին մի լավ հավեսով խաշ դնեմ, նստենք ուտենք։ Այն խանութի սարած խաշերի չէ, ինքս կգնամ շուկա, համակրած ոտքերը կառնեմ, կբերեմ մի լավ խաշ կդնենք, ամբողջ ընտանիքով նստենք ուտենք։ Ինչ կասես, մեծ մամ, հա։ Ասումիս ինձ համար ես ուզում դնես այդ խաշը, Մարսևան ջան։ Հատուկ քո պատվին, մեզ մամ ջան։ Այդ հել ես ուզում իմ պատվին դնես, չելի ուզում ես էր մեծ մամը վրա չհաչա, ուզում ես աչկս մտնես, հա։ Հե, ինչի չէ, որ մեզ մամ, ախր մի հարգի տակ ենք ապրում, պիտի իրար այդ սիրով, հարգանքով լինենք, սա թող մեր հարաբերությունների լավացման առաջի քայլը լինի։ Հա, մեզ մամ ջան։ Լավ, Մարսևան ջան, ես քո անած պատվիցը չեմ հրաժարվի։ Բա շատ շնորհակալ եմ, մեզ մամ ջան, շատ շնորհակալ եմ, որ ընդառաջեցիր ինձ։ Լսիր։ Հա։ Մարսևան ջան, ախր շատ գրագետից խոսում, շատ։ Հետ ինչա, լավ չի։ Բաբամ, լավ է, բայց խոպ տան մեջ ենք անել լավ չի։ Ինչի։ Տղամարդ ես,
Մեկ-մեկ էլ պետք է ձերքդ սեղանի խփես, կոպիտ խոսես, որ քո կնիկը հարսները ամենը քեզանից վախենան։ Չէ, մեզ մամ, ես չեմ ուզում, որ ինձանից վախենան, ես ուզում եմ, որ ինձ հարգեն։ Մամամ խոպ, որ վախանան, կհարգեն էլ։ Դե լավ, լավ, արի այդ թեմայով էլ չվիճաբանենք։ Դու ավել լավ ասա, խաշը այսօր պատրաստենք, թե վաղը։ Մամամ այսօր որ առաջ, խոպ վաղը կելի։ Եղա, եղա, հարդ չկա, ես հիմա գնացի շուկա։ Գասպերո! Ինչ? Այդ բողկը չմորանաս։ Ապայման։ Գասպերո! Այմ, մեզ մամ, հիմա ինչ ես մորացել։ Բաբամ, գնայես լավաշը, արդար, թոնրի լավաշելի, ռեզինից չելի, որ ծամեմ։ Եղավ, եղավ, վերջ էլ բան չունես ասելու։ Չէ։ Դե ես գնաց։ Գասպերո! Ու ես կնիկ ինձ կխետացնի եմ։ Գասպերո! Մեզ մամ, ասա, էլի բան ես մորացել։ Յա, այդ յանի վեր ես տվե, հա, ասամի ես էլու։ Ինչ եմ անամ։ Դու յանի ճղայնացել ես։ Չէ, չեմ ճղայնանում, ասա, բան ես մորացել։ Բաբամ, բող կնայի սարած չելի, արմին անցյալ անգամ մանում է սարավ, քաղցր, քաղցր, յանի շարբետ։ Եղավ, մեզ մամ, կփորձեմ նոր կառնեմ։ Էլ բան չես մորացել, բան չունես ասել։ Չէ։ Հիմա կարող եմ գնալ։ Ահա, դե ես գնացի։ Այալա, այալա, այալա։ Գասպե… Այդ է խոտը դրել չտմանա։ Ես ուր տղա ջան։ Ելնում եմ դուրս մաքուրոթի։ Ես դասերը տարի պրծելիս մի հատ էլ դուրս ես գնում, հա, Աբուլիկ։ Դու տունը դասան էլ կլնի, պապ։ Հի, ինչ ա եղել որ։ Տատին ա եկել։ Որ տատին, մեր ես։ Չէ, մամայի մաման ու մորքուրը։ Կես ժամ առաջ կատաղած եկան տուն, այնքան գորգորացին գլուխս ցաված, ասի էլ եմ մի քիչ դուրս։ Ոնց հասկացա, քո հետևից են եկել։ Լավ, արդեն պարզ ա, ես իմացա, թե տատի Տիրակունը ինչի համար են եկել։ Դու գնա մի կես ժամ դուրսը ֆրֆրա, տղա ջան։ Ես մինչև տատի դու իրա քրոջ հարցերը լուծեմ գեղական կարգով։ Բայց կարաս որ, պապ։ Ինչի՞, տղա ջան, դու խորդ մի աչքով ես նայում։ Դե լավ, ես գնացի։ Ես արդեն գիտեմ զվարդ, կարաս բան չասես։ Բարև ձեզ։ Բարև, տեսա։ Բարև։ Գրիշ ջան, մաման ու մորքուրը եկել են Սեթոյի գործի համար։ Դու կարաս չխառնվես, Զվարդ։ Ես արդեն գիտեմ, թե մերդ ու մորքուրդ ինչի համար են եկել։ Այս մարդիկ եկել են, ինձանից աչոտ են հարցնում, թե ինչի այդ մուննած Սեթոյին գործի չեմ ընդունել իմ մոտ, չէ՞։ Հա, Գրիշ, հենց դրա համար են եկել ենք։ Ես ինչ եմ ասում քեզ, զոքան չխանում։ Քանի մենք իրար հետ չենք սկսել կռիվ անել, մերեք ես հարցը վերջացնենք, իրար հետ տնենց կարգի զրուցենք ու առանց նեղանալու։ Մենք արդեն քեզանից նեղացել ենք, Գրիշ տղա, ընենց որ մտածի այդ մասին։ Լսի, ես չեմ հասկանում, դու այդ խելոք, անմեղ, կիրտ, դաստիարակված տղային ինչի քեզ մոտ մի գործ չես տալիս, հա՞։
Ես ու մասին են իրանք խոսում, Զվարթ ջան։ Խելոք, անմեղ, կիրթ, դաստիարակված։ Ես դեց մարդ ոնց որ չեմ ճանաչում։ Իսկ եթե խոսքը Սեթոյի մասին է, ինքը դրա ճիշտ հակառակ պատկերն է։ Ախր Գրիգ ջան, դու շատ բարի մարդ ես։ Դու օրը հազար հոգու լավություն ես անում։ Ինչ կլինի, որ մի էսպես Սեթոյին էլ մի լավություն անես ու մի լավ գործ ճարես, ասած ես եմ ինչ կլինի, հա։ Անում եմ, տիկին պայծառ, անում եմ։ Չնայած ինձ նոր աշխատող պետք չի, բայց ես Զվարթի խաթր ասի, որ թող այդ մարդը գա իմ մոտ, ես մի բան կգտնեմ իր համար, բայց այդ մարդը չի համաձայնվում իմ առաջարկած գործին, ես ինչ անեմ։ Էդ ու ասես գրուշիկություն արա, որ նա էլ գա համաձայնվի, էդ ինչ գործ է։ Բայց ինչ անեմ, բերեմ իմ աթորին նստացնեմ, հա։ Հերիք չեն, տուպոյ փեսուտեն նորոյին բերեցի քցից վրես, մատել ուզում ես այս տուպոյին բերեսին վրա քաշես, հա։ Բայ իմ փեսը տուպոյ չի։ Բայց ինչ ա, գիտնական չի։ Չէ, դու ես գիտնական։ Քրիստիան, չլինի դու մի 10 հատ համալսարան ես վեճացրել, ու ես էլ բանից մեղաբար եմ, ես էլ ուխտի ականջում քրացեմ, չգիտեմ որ 10 հատ համալսարան ես վեճացրել, այո, հետ չեմ իմացել որ մարդը պետք է դաբարտանա նրա մեջ։ Տիկին պայծառ, ես 10 հատ համալսարան չեմ ավարտել, բայց գոնե պատասխանատվության զգացում ունեմ իմ վրա։ Դու ունես պատասխանատվության զգացում, այդ մոռացրես որ աղջիկը եկավ քեզ մոտ ու քեզ գտավ սիրուտ հետ սաունայում, հա, մորացել ես պատասխանատվության զգացողություն։ Լավ, հա մամա։ Հա։ Ես ի՞նչ թեմաներ եք շոշափում։ Անցյալում ինչ եղել, անցել գնացել է։ Ու հիմա մենք Սեթոյի մասին ենք խոսում, ոչ թե Գրիշի։ Ու եթե ուզում եք իմանալ, ես լրիվ համաձայն եմ իմ ամուսնու հետ։ Չհասկացա, Զվարթ աղջիկ, փոխանակ մեզ պաշտպանես, մարդուտ ես պաշտպանում, հա։ Լավ էլի մորքուր։ Ի՞նչ մորքուր։ Հա, բայց ինձ է պաշտպանում, ինքը գիտի որ ես ճիշտ եմ այդ հարցում։ Ու այդ ձեր սիրելի Սեթոյի համար դուք իներդ աշխատանք ճարեք, ես էլ ներվելու հավես չունեմ ձեր հետ։ Կամ դու Տիկին Զուլալ, այն աղբորը տվուն խիչ ես ասում որ այդ Սեթոյի համար մի հատ նորմալ գործ ճարի, հսկա շինարարություններ անում։ Այ տղա ջան, դու ես աշխարից չես, չգիտես որ ամբողջ աշխարհով մեկ կրիզիս է, հիմա շինարարության ոչ մի աշխատանք չկա, չկա, որտեղից։ Չհասկացա, ես քո կարծիքով ես կրիզիսի ին վրա չի ազդել, հա։ Արևտուրս կեսով չափ ընկել է ու ինձ նոր աշխատող է պետք չի։ Ախր Քրիստիան, դու ինձ ուր ես ճղայնանում։ Ախր Սեթոյ մեր բարեկամն է, նրան պետք է օգնել, որ ինքն էլ իր ընտանիքին օգնի, հետո դրանից լավ բան, ախր դու շատ բարի մարդ ես, այ Քրիստիան, մի բան արա, էլի մի բան արա, ինչ կլինի։ Տիկին պայծառ, ես ճիշտա բարի մարդ եմ, բայց ապուշ չեմ, ես սրտանց ուզում եմ որ այդ Սեթոյին մի բանով օգնեմ, աշխատանք ունենա, գործ անի, բայց բացի այդ գրուշիկության գործից իմոտիվան հարմար ուրիշ աշխատանք չկա։ Սեթոն ռադիկուլիտ ունի, նա չի կարող այդ գաճի ու ցեմենտի մեջ օգնել քաշտա Գրիշ։ Ուֆ, հա ի՞նչ կլինի որ գրասենյակում էդ մի հատ թեթև գործ տաս այդ տղին։ Իմ մոտ 3 հոգի աշխատում օֆիսում, մեկը ես եմ, մեկը հաշվապահը, մեկն էլ քարտուղարուհիս։ Այ այս քարտուղարուհի գործից ազատ են գրել ու Սեթոյին նրա տեղը նշանակի։ Մամա, այ քնիկ դու ինձ բան ասես որ մարդ կզարմանա, ո՞նց է քարտուղարուհին անում։ Դե ի՞նչ ասեցի որ զարմացար է, տեսակ պատում է, զարմացել աղջիկը։ Իբր թե այդ քարտուղարուհը արածը ի՞նչ է որ սաղուր հերախոսի ցանկերը լսում էլի։ Ալո, տեղում չի։ Ալո, տեղում չի։ Հա, մեկ էլ սուրճա պատրաստում էլի։ Դարդե քարծը, քարծը թե գիտա քարծը։ Էդ չի դրա արածը։ Էդ Սեթոն լանից էլ լավ կանի։ Ճիշտ չեմ ասում, չի։ Հաստատ ճիշտ ես ասում։ Սեթոն է նենց համով սուրճա պատրաստում, ես էլ խմել եմ իմ արև։ Վայ այ մույ քուրես ի՞նչ եք ասում։ Ինչ եմ ասում։ Ես չեմ հասկանում։ Ինձ ձեռը քառնում թե մտածում եք դերա քիշկան կդիմանամ ձեր ձեռքը։ Չէ Գրիջա, ասկեր ձեր չեն քառնում։ Մենք ասում ենք որ այդ քարտուղարուն գործից անի ու Սեթոյի դեր նրա տեղը։ Իհարկե, եթե այդ քարտուղարուին քեզ համար մի քիչ ավել չի քան քարտուղարուի, այլ պրոստը քարտուղարուի է։ Ուրեմն ուշադիր լսեք թե ինչ եմ ասում այս երկուսդ։ Եթե ես այսքան ժամանակ մտածում էի որ այդ Սեթոյին պետք է իմ մոտ աշխատանքի ընդունեմ,
Հիմա դրանց են հրաժարվում, վերջ։ Ու ձեր ցեղից ոչ մեկի մոտ չի աշխատելու։ Ու սրանից հետո, եթե փորձվեք, այս հարցով նորից մտնեք իմ տուն ու ինձ անհանգստացնեք, այն նորը ինեմ գործցանելու։ Դա Ժորժ, ես դու ինչ ես անում իմ դռան դեմ, այ ախպեր։ Դե գրիվ ջան, կռիվ հարմաղալի ձեներ լսեցի, ասի բարձանապ տեսնեմ, որ բանման չի պատահել։ Պատահել է Ժորժ, ես իմ զոգաչն ու իրա քուրը այսօր որոշել են, որ սա շենքի դեմ ինձ խայտառակ են անելու։ Բարև ձեզ։ Բարև Ժորժ։ Զվարդ ջան, նորմալ է ամեն ինչ։ Հա։ Լավ։ Կներեք, հաջողություն։ Դուրներ տեկավ ձեր արածը, մամա։ Իսկ քո բախտ արածը դուր տեկավ։ Հերիցի տունս կռիվ գցեցի, գետել սաշենք իմացավ, թե իմ տան մեջ ինչ են քննարկում։ Այո, լավ է, քեզ եմ ուժը գտելու։ Շարքն այն։ Մաթունը Սեթոյի համար ամբողջ օրը ինտանը խոսակցություն է։ Սեթոն քեզ էլ է բարեկամ։ Նա ավելի մորքուր։ Մորքուրը գործունե։ Բայ մորքուրը գետինը մտնի։ Վեր շեֆ ջան, բոլորի անունները կարդաց, ել մարդ չկա։ Հա։ Դա։ Ռուսիացած դա ախպեր ջան։ Միշտ պաստորեն, ես սրանցից մենակ ես կարապե դասլանան հա, որ երկու օր ամնացել որ պիտի գա զալոգ վեգալի։ Պաստորեն հա։ Ամիրոպես պաշի գալիս եմ նանար։ Էլ դուր։ Եթե ամ միած սեյֆից դրա ոսկեղենը բերեմ գամ։ Հա։ Հա։ Միած դու հերտականությունով բաներ այդ է։ Շատ լավ նա շեֆ ջան։ Նենց կգցեի ես ոսկե շղթա։ Բաչելներ ախպեր ջան, բաչելներ։ Այս անգա ջողերը բազարում, քո կարծիքով ինչքան կլինի նանա։ 700-800 դոլար։ Բայց ասեն ինքը ոնց է լավ բրանք, հա՞։ Ուզում եմ ասեմ կնանի կհավանեն։ Հա։ Շատ, ես որ շատ եմ հավանում շեֆ ջան։ Հա։ Ահա։ Երա։ Ազատ ես գնա։ Վերջ։ Էլ ես բան չունեմ անելու։ Ստեղ չունես։ Գնա քո առեկտուրը դարա այս սերոպնա գալու։ Ստանեմ։ Դա։ Այ ես եղավ գործ։ Ալո, ալա չում,
Ես կես էլ չեմ բռնի այդ պարազիտ գյադը։ Չապալ դու ես։ Ահա ես եմ ովայ արիվ։ Ես խերը նյարը, շուտվանից կեզնից խեր խաբար չգար, ես ասի բռնես ծգծրել են։ Եթե քիչ կարաս չենց ծգծնի։ Լավ արա, սրդիտ մոտ մինտունի շուլուխ են գանեմ աղբել։ Լսիել է չոմբ, գործ ունեմ է դետ աղբել ճան։ Ինչ գործ։ Դու էլ ենքո հին գործի վրա ես չէ։ Են որ աբրանք ես կեղծում, դուբլիգատ մուբլիգատ ես անում, ժեշտը ոսկուտ էղ տալգատ ես անում, ծախը մեզ հետմը։ Չէ, չէ։ Էլ մի տուվտի արա, գործ եմ կպցել է կու համար։ Կյասա լսի ինչ եմ ասում։ Ոշում, մի զույկ անգաջող կա աղբեր, պտի դրա դուբլիգատը անես, տոշն իրա գույնով, քարերով, բանով աղբեր ճան։ Ու այդ ամեն ինչը մի քանի ժամվա մեջ, կարաս։ Փողի մունա, ճպլ։ Փող կա աղբեր ճան, 10,000 մանետ։ Քիչա։ Բա ինչքան ես ուզում չոմ։ 25, 25,000 ու նաղդ։ Արա չես ամաչում այդ պարազիտ, 1,000 տարվա ընգերներ ենք։ Չպլ, դու ինձ ընգեր չես, ընեց որ յուղ մի վարի։ Իմ գինը ես, ուզում ես ուզի, չէ, հաջորդ ես։ Լավ, եղավ, համաձայն եմ, 25,000, բայց եսի քթերիցը դեմ բերելու։ Դավայ վերնգի տուն է, սա կես ժամ ընթացքում գալիս եմ։ Արի, արի, արի։ Աֆերիս չան որդի։ Հիմա ինշտանական խաշ ենք ուտելու։ Հալի պոճան, պապան որոշելա մեծ մամեի պատվին խաշ պատրաստեց։ Որովհետև իմացելա, որ մեծ մամեն շատ ա սիրում էտ ուտելիքը։ Կարծմեք մեծ մամեն չի հասկանում հերա խաշ ուզում տնի, ուզումա աչքս մտնի, հա, որ էլ գործ խթեմ իրան։ Տաճան, կարևորը ուշադրությունն ա, պապան ուղղակի ուզում ա քեզ հաճելի բան անի։ Ման մեկ ձեր պապեն ինձի ասլան մե հաճելի բան չի կարանի ա։ Ակե դեկ ինչ ես խոսում։ Ու հասկանում ես ինչ ես խոսում, հա։ Անհարմար ա չէ։ Պապան ես ինչ ասամ։ Դու շատ լավ հասկանում ես թե ինչ ասեցիր, էլից մի խոսացրու։ Լավ ժողովուրդ, հենց մի րոպե սպասեք, գոնե ասել եք որ պապան նորմալ խաշ առնի։ Դե շուկա ես պիտի առնի էլի լիպո։ Համամ, բայց դե խաշի լավն ու վատն էլ կա էլի, չգնային ախմախ տոտիկների ծառ։ Ման ջիգերը դուտել, դու դոկտոր ես, դու լավ ես մանում է տոտիկները, հեր երեխին չի տարի հետը։ Դա ճանա։ Բայց աչքիս տրամադրությունը տեսով շատ բարձր ա։ Արե զահրու բարա լավա, ասլան հալ չունեմ։ Աջան, ինչքան ասես վատ ա տրամադրությունը, դեդքան կվատանա, պիտի պոզիտիվ մտածես։ Ինչի դի մոտա։ Պոզիտիվ։ Ուզում ասեմ, լավ բաներ մտածես։ Այ, հլա նայ ես տարած հետ դերածը, ինձ խորուրդներ ա տալի։ Մեծ մամ։ Ջանա։ Կարինեն տարած հետ դերը չի։ Դա ինչ ա, ման մեզ սավանը ես ստուգամ։ Մետանիա։ Արսին նեղացրամ, աչքս հանի։ Կարին է։ Ասատատ։ Այդ մեծ մամից նեղվար։ Մի քիչ, ես անգամ քորը ծառած չէր։ Այդ է խաֆելի նստի տեղը թա, ամպոչ կթալի նման հախոսում ա։ Արի, արի ազիզ է ման արի։ Արի մեծ մամի մոտալ։ Կարինե ջան, մեծ կնիկ է, մե բանել խոպ ասամ։ Լավ տաճան,
բայց ես տարած հետ վերած չէ։ Պապան բա ինչի, սավանը ես ուզել եմ։ Տեք հաջորդ սերիայում։ Ես քաղաքացի Ասկանազ Բարխուդարյանից վերցրել եմ կանխիկ $20,000, որի համար ստորագրում եմ Ջո Կոգեր։ Ես ինձ հաստում եմ հաստնել, հաստրել եմ քնյաշան, բայց կարթա կարող է մեջը լավ բան գրած լինի։ Ես ոչ կարտան ոչ էլ թողեմ, որ կարան կարտա։ Ես չեմ հավատում, որ այսքան կարճ ժամանակահատվածում լիանան փոխված կլինի։